Ֆիքսված եւ շարժական կապի ոլորտում կայունաճով ու նախանշած ցուցանիշների գերակատարմամբ Յուքոմն ամփոփել է 2023 թվականը։ 2023-ը միայն ու միայն դրական միտումների տարի էր։ Նախորդ տարի հաստատված ռազմավարական ծրագրում էին ձևակերպել ընկերության առաջիկա 5 տարիների անելիքներն ու նպատակները։ Դրանք հիմնականում ուղղված են ցանցերի ընդլայնմանն ու բարելավմանը, համակարգի վերազինմանը, որ Յուքոմի բաժանորդներին մատուցվի միայն բարձրակարգ ծառայություն։ Ու իրենք դա ասկալու են, ու իրենք դա համեմատելու են, ու մեր բաժանորդները, ասեմ, բավական գրթված են այս առումով, իրենք մի անգամից հասկանալու են, թե ինքը լավ ծառայություն է կամ վատ ծառայություն է, որակով է կամ որակով չէ։ Տպավորիչ է ձեռքբերումների թվային պատկերը, ընկերության ընդհանուր եկամուտն անցած տարի կազմել է 38.2 միլիարդ դրամ, ինչը 5.5% ավելի է 2022-ի ցուցանիշից։ Պետական բյուջե ևս ավելի շատ հարկ է փոխանցվել 12.4 միլիարդ դրամ։ Այս ցուցանիշն ըստ գլխավոր տնօրենի խոսում է ընկերության ֆինանսական կայունության և հաստատուն աճի մասին։ Դրա առաջ ծույցն է նաև կապիտալ ներդրումների ծավալի ավելացումը։ Մենք 2023 թվականում կարողացանք մոտավորապես 5.8 միլիարդ կապիտալ ներդրում ունենալ, որը համեմատած 22 թվականի հետ շուրջ 26% ավելի էր։ Բայց ավելի կարևորը այստեղ 2024 թվականին մեր կապիտալ ներդրումների թիվը լինելու է 23-ի հետ համեմատած համարյա 200% ավել, այսինքն կրկնապատկվում է։ Յուքոմին վստահողների բանակն էլ նախորդ տարի համալրվել է, ֆիքսված ինտերնետի բաժանորդների թիվը 2022-ի համեմատ ավելացել է 6%, շարժական կապի ծառայություններից օգտվողներին 9.2%, սա ի դեպ ամենամեծ աճն է շուկայում։ Մեր ֆիքսված բաժանորդների մի կեսից մի քիչ ավել արդեն օգտվում են կոնվերգենտ մեր ծառայություններից, այսինքն 3-1-ի մեջ, այսինքն ֆիքսված ծառայությունները, շարժական գավի ծառայությունները եւ հեռուստատեսության ծառայությունները, այսպես ասած, բոլորը մեկ պատետում։ Յուքոմի բոլորը մեկում այս ծառայությունները 2023-ին հասանելի են դարձել նաեւ Իջևանի, Գորիսի, Գավառի եւ Սևանի բնակիչների համար, ու թեև ցանցն ամեն օր ընդլայնվում եւ ավելի արագ է դառնում, աշխարհահռչակ ընկերությունների հետ համագործակցությունը հնարավորություն է տալու այլ ավելի բարձր որակի հասցնել մատուցվող ծառայությունները ժամանակակից տեխնոլոգիաների ներդրման եւ ցանցերի հզորացման շնորհիվ։ Մենք ստորագրեցինք մեծ պայմանակի համաշխարհային խաղացողի հետ և արդեն սարքավորումները շուտով կժամանեն։ Յուքոմը նաև թվային փոխակերպման է պատրաստվում։ Դա յուրահատուկ փորձառություն կդա մեր բաժանորդներին և կսկսեմ մեր բաժանորդները ծառայություններից օգտվել ու վայելել, օգտագործելով հատուկ թվային հարտակներ։ Կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրերն էլ Յուքոմի հնգամյա ռազմավարությունում հատուկ տեղ ունեն։ Մենք կշարունակենք մեր սոցիալական ծրագրերի իրականացումը, իհարկե կիզակետում լինելու է բնապահպանությունը և ինչպես ասում են, աբական կանանչ է, աբական Յուքոմ է։ Արփնետ Համրազյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։